կարծում են, որ Տրամպը կգա իշխանության եւ միայնակ կարողանա իր խոստումները իրականացնել։ Բնականաբար այդ խոստումների մեջ կարևորագույն տեղերից մեկը է Սիրիայի հարցը։ Բայց ինչ որ տեղի ունեցավ Սիրիայում կոնկրետ այդ հարցերակցումը, դա ցույց տվեց, որ Միացյալ Նահանգները ունի կայացած քաղաքականություն եւ երկիրը առաջնորդվում է իր շահերով։ Հիմա շահերի ընկալումները տարբեր են իհարկե, բայց քանի որ այնտեղ հակակշիռների մեխանիզմը բավականին ուժեղ է, այսինքն հանրապետ սենատը եւ կոնգրեսը լայն առումով, նաեւ հասարակական կարծիքը, բնականաբար շատ հարցերում Տրամպը տեղի տվեց։ Օրինակ հիմա բազմաթիվ տվյալներ կան, որ այդ քիմիական զենքի օգտագործումը բնավել Ասադի կողմից չէր իրականացվել կամ ասադականների ընդհանրապես, որտեղ տրամաբանությունն էլ հուշում էր, որ դա բնավ Ասադի շահերից չի բխում, բայց հասարակական կարծիքը ստիպեց Տրամպին որոշակի գործողությունների գնալ։ Մինչ այդ էլ մենք նկատում ենք, որ Տրամպը որոշ քայլեր փորձեց ներքին քաղաքականության առումով իրականացնել եւ ինչ ստացվեց, տարբեր դատարաններ, դատական մարմիններ կասեցրեցին նրա շատ եւ շատ որոշումներ։ Հետևաբար մեզ համար, մենք Հայաստանի շահերի տեսակետից որ նայենք, պիտի անենք իմ կարծիքով մի հետևություն, որ Ռուսաստան Միացյալ Նահանգներ այդ մերձեցման կամ հաշտեցման քաղաքականությունը ստեղծան ձախողվել է, երբ որ մենք լսում ենք ռուսական քաղաքական վերլուծաբանների, հատկապես Կրեմլին մոտ կանգնած վերլուծաբանների փոխորտալից եւ սպառնալից վերլուծությունները ակնհայտադառնում, որ Ռուսաստանը որթե գրել է դիմակայության եւ հակադրության ճանապարհը, որը բնավ մեզ համար լավ չի, բնավ լավ չի, որովհետեւ այնուհանդերձ մենք հայտնվում ենք երկու այդ ճամբարների արանքում, որը միշտ էլ մեզ համար վնասաբեր է եղել։ Հատկապես նկատելի է, որ Թուրքիան բավականին շահեց Սիրիայի հարցում, ինքը կարողացավ ստերության իր զորքերը առայսօր տեղակայված պահել բավականին Սիրիայի տարածքի խորքերում եւ հասնել որոշակի հաջողությունների։ Այնպես որ ես կարծում եմ, այդ լարվածությունը սկզբնավորվել է, որակապես նոր սկիզբ առել Սիրիայով, բայց ցավոք այսպես կշարունակվի։ Ես մեկը ասացի այն է, որ հակադրությունը կշատանա, հետևաբար օրինակ մեր ակնկալիքները այն, որ ասենք ամերիկյան բիզնեսը ներդրումներ կանի Հայաստանի Հանրապետությունը, բնականաբար այդ հավանականությունը կթուլանա։ Պիտի հասկանանք, որ ինչքան էլ բիզնեսը լինի մասնավոր, ասենք փողը լինի ինչ-որ անձի կամ ընկերության, արտաքին մեծ ներդրումներ, հատկապես մեծ ներդրումներ, որ տասնյակ միլիոնավոր դոլարների են, անպայմանորեն ամերիկյան իշխանությունների ավտոնություններն են։ Շատերը մոռանում են, որ Քրկորյանի ներդրումների հետ կապված Միացյալ Նահանգները հատուկ, այսինքն համաձայնագիր ստորագրեց Հայաստանի Հանրապետության հետ եւ այդ շրջանակի մեջ են, այսինքն տեղի ունենում։ Այսինքն մեկը դա ներդրումների կրճատումն է եւ դժվարացումը։ Մյուսը այն է, որ բնականաբար ռազմական դիմակայությունը Ռուսաստան միջնարարելքում Միացյալ Նահանգների դեմ պիտի լարվի, ռուսական բազայի ներկայությունը այստեղ մեզ դնում է ռազմաճակատային գծի վրա։ Իհարկե ես չեմ կարծում, որ բանը կհասնի ռազմական բախման գոնե այս տարածքերում, այսինքն տեղի ունեն այդ բախումները արդեն ըստ էության ընթանում են այսպես կոչված ատլանտյան պատերազմների քվազի ու կոչեցյալների ձևով, այսինքն երբ որ օրինակ Սառը պատերազմի ժամանակ էլ կար, երբ որ տարբեր ուժերի ներգրավման վրա հակադրություն դնում, եւ դա էլ մեզ նեղ վիճակի մեջ է դնում, որտեղ հիմա օրինակ Ռուսաստանում հնչում են տարբեր ձայներ, այ ինչի մեր դաշնակիցները չեն դատապարտում Միացյալ Նահանգների տարբեր գործողությունները, այսինքն մեզ առաջ են մղում որոշակի գործողությունների, որը բնականաբար լավ չի մեզ համար։